կարող է մռամասել պատմել։ Օրինակ խաչմերուկին աջ շարքը, որ աջ է գնում, պիտի մտնես աջ շարք, ես մտել եմ աջ շարք, ինքը ինձ ասում է, որ հոցքից կտրելով մտել ես։ Ես էլ ասում եմ, չէ, ճեղքով եմ մտել։ Իրենց հենց իրենց վիդեոյով նկարը մոտեցրած ցույց տվեցի, որ ես ճեղքով եմ մտել։ Դադարան ասեց, կարող ես սա ջնջված է կամ ճեղք է։ Ասացի, որ հավանաբար ճեղք է, քանի որ դրանից առաջ 3 մեքենա շարված են, ուրեմն շատ հեռու եմ, բայց կարող է եւ ջնջված է։ Ինքը դադը ինձ այդպես շահել տվեց, որ ինքը հավանաբար ճեղք է, բայց կարող է եւ ջնջված լինել, բայց ինքը ինչ մեղք ունի, ինչ է դուքանել եւ դուքանեց ոստիկանության 4000 դրամով։ Իմ 5000 սանեց իրենց դուքանեց։ Ինտենց մի քանի գործ։ Հա, ուրիշ գործերը ուրիշ բան է, գուցես էդել պատմեմ։ Մեկն էլ օրինակ Դաշնամուրի գործարանի այդ խաչմերուկի անգյունը պատը, պահեստ է 1000 մետրանոց, որ դուր են բացել պատուհանից խաչմերուկի մոտիկ։ Ես էլ աբրանք պիտի վերցնեմ մեքենայի վրա, խաչմերուկի վրա կանգնեմ, վերցնեմ, կապեմ, խաչմերուկը կխանգարեմ։ Բարձրացա մայթի վրա, բարի նպատակով, որ չխանգարեմ, կամ իրան տեսել է ինձ, որ մայթից իջնում եմ, ինձ 20000 դուքանել է։ Ուրեմն է հենց դուքանքի օրենքը ինտերնետով գարտացի, ամենավերջում գրել է, որ եթե միակ դուրն է բերնելու համար կարճատև ժամկետով, իրավունք ունես ելնելու։ Ես էլ ասի հենց այդ եմ արել, կարճատև ժամկետով բերնել եմ այդ դուրից, որ ուրիշ դուր չունի այդ պահեստը, այդ ձևով դա դշահեցի։ Ոստիկանությունը վերակնից դիմեց, համաձայն չէր, վերակնիչում գնացի, էլի շահեցի, այս անգամ իրենք 10000 դուքանեցին, քանի որ վերակնիչով շահել եմ, ոստիկանությունը 10000 դուքանք վճարեց։ Այսպես, հա, այսպես 3 գործ, երրորդն էլ կարող եմ ասել, երրորդն էլ Դաշիր շենքի, Դաշիրի դիմացը, մի հատ խանութ կա, արդատրված է Հայաստանում, մայթը փոս է, ուղղահայաց այսպես կանգնել եմ, ինձ դուքանեցին, պետք է զուգահեռ կանգնեմ։ Հա, ուրեմն ինձ դուքաներից 2 ամիս հետո այնտեղ նշան դրվեց, որ պետք է զուգահեռ կանգնես։ Ես գնացի դադարան, ասի, որ նշանը չդնելից 2 ամիս առաջ սկսել մարդկանց դուքանեն, նշանը հետո դրեցին։ Այդտեղ այդպես թույլատրված է։ Առաջի դադարանը ինձ մերժեց, ասաց, որ օրենքը ասում է, պետք է մայթը լայնը լինի, առավել մեջը գծեր լինի, որ այդպես կանգնի։ Այնտեղ գծեր չկա, ուրեմն իրավունք չունես։ Ես էլ դիմեցի վերակնիչ դադարան, դես ինչքան երկար տարիներով գնում բայկարում եմ դաստիարակելու համար իմ հայ եղբայրներին։ Հա, գնացի դադարին, բացատրեցի, որ ես 13 տարի է Սիրիայից եկել, ապրում եմ այստեղ, այդտեղ միշտ այսպես են կանգնել։ Հավանաբար այնտեղ գծեր եղել է։ Հիմա այսօր եթե ջնջվել է, ես ում կնա հաջուկին հետ ենթարկվեմ։ Ամենաճիշտ այնտեղ նշան լիներն է, նշաններ դրեցին ինձ դուքանից 2 ամիս հետո։ Ուրեմն վերակնիչով ես շահեցի, էլ իրենց դուքանեցին 10000 դրամ։